Sa urish micha bayre, yev dasernen aystegh altarots. Amen ish gelkhi bayre, yev chuni kyankh dasa michots. Yete du usutsiches, kes pasumen vecheru gorots. Miaynak du shat kiches, te chunes mangavarshakan pots. Zure mishkela tartake, kanfume hatake, azomisos inze, papushta belinze, knume paharanze, pakume zukharanze, stesume gelzhanos. Max, ասա տեսնեմ, հիմա ինչ հանճարեղ միտք է ծագել քո անճար ուղեղում, որ գիշերվա 10-ին ինձ հրավիրել ես այս խաղատան մոտ։ Արամ, ինձ էլ ամբողջ օրը տունի ինտերնետով պոկեր եմ նայել։ Եվ ի՞նչ։ Եվ տենում ես մի դոլարանոցը։ Ես հիմա սանոնով կմտնեմ ես խաղատուն ու պոկեր կխաղամ։ Ու այնքան կավելացնեմ, որ կգնամ գրավատունն ու ոսկիներս հետ կհանեմ։ Վստահ ես։ Արամիկ, պոկերի մեջ ամենակարևորը պոկեր ֆեյսն է։ Ես համել կոգնի նրա համար, որ տարիքս չկռահեն։ Դու գնա հետևը սպասի, ես հեսա կգամ։ Արամիկ, Արամիկ, արթնացի, Արամիկ, ես էլ քեզ եմ ման գալիս, հիշում ես, որ ասեցի ես մի դոլարանոցը կավելացնեմ, դեզ զգա, դարավ երեք. Ինչպես թե երեք, ամբողջ հիշեր ինձ այստեղ սպասեցրել ես երեք դոլար շահելու համար։ Ճիշտ ասած ես չեմ հաղթել, այն մի դոլարանոցս կրվեցի, սկսեցի լացել, մի հատ փորով ծիածիա տեսավ ինձ խղճած, հանեցեց դոլարները տվեց, ասեց անարդյունքներից սրբի արա։ Max, դու երևի հասկանում ես, որ ոսկիները հանելու համար մեզ անհրաժեշտ է 8000 դոլար։ Եվ հիմա ինչ որ տեղից պետք է հայթայթենք մնացած 7997 դոլարը։ Ինչ ես վրես մունատ գալիս, ես գոնե մի բան անում եմ, ես դու քո հավեսով քնածես։ Ուրեմն, լսիր, ինձ համար երբեք աշտարակի մայրուղում քնելը հավես չի եղել։ Լավ, արի մի հատ տարբերակ մտածենք, ոնց անենք, որ այդ ոսկիները հանենք ու ավելացնենք պայուսակին։ Ես չեմ ուզում իմ գլխից մաս պակասի։ Տեսնելով քո սաղարթախից սաներվածքը, կարծում եմ մի բան էլ պետք է ուրախ լինես, որ քո մազերից մի քանիսը պակասի։ Պետք էր, որ ֆիլիռովկա հումորովդ մտներ մազածածկույթիս մեջ։ Լավ, արի արագ ինչ որ տարբերակ մտածենք, որ ես դասի չուշանամ։ 3 դոլար ունեմ, գիտես, չէ՞։ Ջոգում ես, չէ՞, անդես ոսկիներս տանող ինչ հավասարակը շրված է, ոչ մի ձև ցույց չի տալ, է որ ինքնատար է, ասենք որ գնամ դպրոց, տենամ օրինակ Կարախանյանը Lamborghini-ով եկե դասի, կամ բուֆետի ջեմացիոցիայի գոգնոցը Louis Vuitton-ա, կամ ասենք սիրակը ախրանիկներով է դպրոցում ֆրֆռում, որ երրորդ դասարանցիկ չբշտեն, ոչ մի ձև, ջոգում ես Անդո, Անդո, Անդո! Ինչա! Որ կեզ հարց եմ տալ, ինչի չես պատասխանում։ Որտև ես վաղուց խաչ եմ քաշել ոսկիների վրա ու կենտրոնացել եմ իմ նոր բիզնեսի վրա։ Բառս փող ո՞նց ես անելու այդ բիզնեսը։ Այդ բիզնեսի համար ապեր, բաբ, շե փող պետ չի։ Այդ ի՞նչ բիզնեսը, որ փող պետ չի, կաֆեից գողացը զուբաչիստք է քեզ ծախելու։ Ոչ, ծախում եմ իմ բիզնեսի մտքերը, մեկա ես չեմ անում, հենա հատը 10,000 դրամով կտամ, գռալնեն կգնա։ Տորմուզ, այդ որ մի տխմարը պդի փող տա, որ քո ոչ պակաս տխմար բիզնեսների մտքերը առնի։ Այդպես դու վիրավորի, վիրավորի, հեն առավոտի այդ հայտարությունը դրել եմ ինտերնետ, հեսա նա ինչքան հետաքրքրվող կլնի։ Ալո, այո, այո, ճիշտ եք զանգել,
Ես բիզնեսի մտքեր եմ վաճառում։ Հա իհարկե կարող ենք հանդիպել ու քննարկել։ Հա կարանք են կանաչ կաֆեում հանդիպենք։ Չէ կարմիրում չէ էլի, այնտեղ չայը 400 դրամ է, իսկ կանաչում 320։ Հա ճիշտ ես ասում։ Կարանք 150 դրամ էլ ավելացնենք, մի հատ գաթա վերցնենք, կիսվենք։ Ահա մի ժամից հանդիպման եմ, առաջի կլիենտս։ Առաջի տխմարը։ Ինչ եմ ես քո այդ գլուխ դնում, ավելի լավ է ես կենտրոնանամ Լուսինեին առաջարկությունը անելու ու իր հետ կյանքս կառուցելու վրա, բայց չգիտեմ խի ձգձգվում է։ Ես գիտեմ էդ ինչից է, որովհետև դու մենակ ես ապրում, տնեցիքի հետ չես ապրում, որ ամեն օր քեզ ասեն տղա ջան, արդեն մեծ տղա ես, ուշա արագացրու, արդեն եկա, մեծ տղա ես, վախնա, վախնա։ Յանի, որ դու մենակ չես ապրում ինչ։ Անդա, վախտնա, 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 էտելա մորգալուխը ճարտել։ Ինչի մամջան։ Բայց սեղանի վրա ես ինչ յուղոտ եղան ու լապատկայա, քեզ չեմ ասել, որ հաց եմ ուտում, հետո լվա կեղտոտ սպասքս, շնորքը արա։ Վախտնա տորմուս, արդեն վախտնա, որ մաման սկսի դանակ պատարակաղով ացուտել։ Ես դեմ չեմ։ Արնավը միշտ այսպես է անում, նրան դուր է գալիս, երբ ես բարդ իրավիճակում եմ հայտնվում։ Այսօր ես առաջին անգամ մերժեցի նրանց, նրանք երևի վիրավորվել են։ Ժորը ձա բարլուս։ Յա, որ գրի գանց, հարե։ Իս ինչն է թազա բանը։ 30 տարվա սեղանը, ինչն է թազա։ Սեղանը չէ, վրին է։ Արմունկս, դաճան 68 տարվա արմունկը։ Ժորած այս ինչ թազա տելևիզորը։ Այսի, առել եմ։ Սս տապակ տելևիզոր առնելու համար լավ հաստ պաշկով փողեր ա պետ, քեզ որ դեից այդ փողերը։ Ասմա մարդ մենակ պետի խառնվի իրան վերաբերվող հարցերի մեջ։ Ասում ա, ով ա ասում։ Ռաֆոս, մերրեմ սրա ջանին, երեկ եմ խոսացի հետը, ասեցի ինչ կան նկարահանումներիցդ, ասեց դու քո պահակությանը նայում, քայլող առակ ա ես տղեր, քայլող առակ։ Ես չի, որ ինձ չի վերաբերվում, վսյոտկի մի դպրոց ենք խոսում, դու ինձ ավել լպասը որ դեից կեզ այդ փողերը, ապարիկով ես վերցրե բանկով, ա։ Վերվերս մի ճալի։ Ես ձեր առաքումն ա, չէ։ Եկար հորքուրի ճկում 4500 դրամ։ Արեսի 5000 մանը տվեկան, զդաչի պետ չի, ապրես տղար։ Ժորը ձեզ ինչ ա։ Լազանյա, երերիվ եմ անում, չես տենում։ Ժորը ձա, դու քո կյանքում 100 դրամանոց սմետանից բացի ուրիշ պերերի վարաս չկաս, հլը մտսը տենամ որ դեից քեզ էդ 4900 դրամի աճը։ Մեն որ ասմա իրավիճակ ա փոխվել, ոնց որ մանրից գալիս հաստմա մեր մանր խավին։ Դե հոր քրիկատ, ես գնամ նա ձերներս մաքրեմ, կամ տենամ ստեղից մաքրվել ես։ Նայ եյավնի ծրում էր, հաստատ ինքն է գտին ոսկիները, ոնց անեմ ճիշտ իմանում, պետք է սրան խմցնեմ, չանեն թուլնը սաղ պատմի։ Չհասկացա ես ձեր 320 դրամանոց չայը, թանգացել դարձել ա 370։ Ինչա թալանա, ինչա։ Ես թող մնաստեղ, ընթացքում բանկը պատվիրենք։
Alo? Այ, ես արդեն կաֆե ունեմ։ Դուք էլ եք ստեղ։ Դե ինձ հեշտ է գտնել, ես կաֆե ու նստած եմ։ Շատ բարդ կա նստած։ Դե ես սև շորերով եմ էլի։ Շատերն են սև շորերով։ Ես արդեն կանգնած պարում եմ։ Լավ, նկատեցի ձեզ։ Հա, նկատեցիք, եկեք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բիզնես մտքեր ապագա միլիարդատերերի համար ընկերության նախագահ Անդրանիկը դու չեք։ Այո, այո, նստեք։ Իմի ջայլոց հայտարարության մեջ միլիարդ բառը մի քանի տառասխալով էիք գրել։ Կարևորը դու իմաստը հասկացել ես։ Իմի ջայլոց, քո դեմքը շատ ծանոթ է։ Ուր դե կարամք ես տեսած լինել։ Դե ես թատրոնում եմ խաղում։ Երևի թատրոնում եք տեսել։ Հա, բա ի՞նչ։ Սա որը թատրոնների տուն չեն գնում։ Բայց ձեր դեմքն էլ է ծանոթ։ Որտեղ ենք հանդիպել։ Դե դու նոր ասեցիր էլի։ Թատրոնների տուն չեմ գնում։ Լավ, ժամանակը ոսկի անցանք։ Ինչ ոսկի։ Ո՞ւր է ոսկի։ Դե դուք նոր ասեցիք ոսկի։ Լավ, անցանք։ Հիմա դու ինձ ասա, թե ինչքան փող ես ուզում աշխատես։ Դե ինձ պետք է 8000 դոլար ու ինչքան հնարավոր է շուտ։ Հիմա մենակ ինչ բիզնեսներ կա, որ դու կարաս 8000 դոլար աշխատես։ Չէ, սրանք 200 դրամանոցներն են անցան։ 100 դոլար։ Հատուկ շուտ հալվող մարոժնիները ձրի տալ մարդկաց ու վրները թանգանոց անձերոցիկ ծախել։ Չէ, սրա սեզոնը անցավ։ Այս բիզնեսով դու 10 ռուբլիով 8000 դոլար կաշխատես։ Հիմա ես քեզ կասեմ, դու իմ 10000 դրամը կտաս ու կգնաս։ Ահա։ Ուրեմն նայ, տարբեր տեղերով, ասենք Facebook-ա, Odnoya, Instagram-ա, տենց տեղերով հայտարություն ես տալի, որ 10 ռոպեից Քիմ Քարդաշյանը լինելու է այսինչ տեղը։ Ու մի հատ հասցես գրում շատ ամայի տեղ։ Մարդիկ իմանում են, որ տենց բան անելու, վազելով գալիս են այդտեղ։ Ու տեղից մի 5 մետր այն դու նստած հանկիստ քո համար ջուր ես ծախում։ Գինն էլ 2000 դոլար։ Մարդիկ գալիս են ասում են, բա Քիմը ստեղ չի, ասում ես կուրսի չեմ։ Ասում են լավ դե, ինձ մի հատ ջուր տվեք, ինչ արժի։ Դե տադամ 2000 դոլար։ Հիմա այդ մարդը այդքան վազել է, կոկորդը չորացած եկել է, ոչ չի խեղտվի։ Ստիպված առնելու է։ Այդպես մի 4 հոգի էլ գա, այդ սենց քեզ Էրիկա։ Լավ չի։ Շատ լավ է։ Թույն է։ Ուհի, թույն է։ Ինձ պետք է ընդամենը 1000 դրամի ջուր առնել։ Հա։ Ու արհատեն։ Ես այդ բիզնեսը մի կգտամ քեզ։ Դու իմ բիզնեսը այնա ես կանեմ։ Ուրեմն նոր է ֆայմում, գիտես։ Հանի շուտ այդ մտքիցդ։ Ես գնացի։ Բայց դե ծարթար չի։ Ինչի՞ բիզնեսի մեջ արդարս որն է։ Ասա, Մաքս։ Պետք է որ մամաց սխալ ուղությամբ ինձ ուղորթեր։ Այս մարդը լրիվ թթվածնի ու ածխաթթու գազի խառնուրդ էր։ Ես ի՞նչ անեմ, որ օթեր։ Մաման գոնե ինչ-որ մի բան անում է։ Դուրը չի գալիս, դու ինքդ մտածիր, թե ինչ կարող ենք անել։ Ես մտածել եմ ինչ կարանք անենք։ Դու 1000 դրամով կանես դպրոցում աշակերտների տնայինները, ուտից կհավաքենք 8000 դոլար։ Մաքս, դու գոնե պատկերացնում ես, որ ես պետք է աշխարհի բոլոր տնայինները անեմ, որ մենք 8000 դոլար հավաքենք։ Ուրեմն իք ուրիշ տարբերակ չկա։ Ես գալիս եմ դպրոց։ Ժուրը ձը բչի մացար ինչ եղավ։ Աղբորը սա երեխա ծնվե։ Յա, որ քունի գալ։ Հոպարի փխնունած ընդ, հա։ Աշկտնուսն։ Մերսի ժուրը ձը, ես էլ ասեցի գնեմ խանութ, մի հատ թաշա, մի հատ խուշտ վեկալեմ, կամ իրար հետ նշենք։
Հելում էդ պտի նշեմ էլ իշտ տաղամարդ կայս դպրոցում, որ մեծ սիրակա են նրետ էլ մակսիմում կակաո խմենք։ Հապատ ես գործ վրա բար, ոնց խմենք։ Դե լավ գիտենք քո գործը, այսօր էլ մի քիչ խմած սերիալդ նայի։ Դա, համոզեցիր, բայց մի բաժակ։ Ավել խմողը չկա շուրացը։ Երեխեք, տեսել եք ինչ մռութ է այս Դեմբիլ Զերյանը։ Իսկականից, բայց ինչ սիրուն տեղեր է գնում, ասենք չկա տենց գույն։ Տոլամետով էդ ղզիկը, առավոտից իրիկու աղջիկների հետա։ Ինչ օգնելով ասենք ինքը դրանց հետ ոչ մի բան, պրոստ էդ նկարը գցում։ Ասենք ոնց որ ես մաշիս հետ ամելոր նկար գցեմ, բայց էդ ի՞նչ է նշանակում որ խոսքը։ Ի պրո։ Համաձայն եմ, մաշիս մի քիչ ախորատնի բան չստացվեց։ Ասենք դու կերազես իրա նման ջան ունենաս։ Ասենք Մեղրեմ ջան, Տիրա ջանը, Սարգս ջանը։ Քո ջանն էլ թխած է։ Եա, Վիկա։ Ինչ պրո։ Լավն էր Վիկաս, լսար բգս, ինչ ասում բգիս Վիկաս։ Ասում եմ ջանը թխած է, յանի խմոր է էլի ախպեր, լրվում է բրես։ Ապա ինչ թոլրվի ախպեր, մեր քուրն է։ Վիզելանից են խոսում, որ թույն ջան ունի։ Պրո, դու ղզիկ չես, տխու թույն ջանը որն է։ Ասենց ֆրած վրես։ Եայնով կերեն գալի բգս, ռեսկի թեքվան կիրան ձիան, Վիկաս էլ մի բան ասես կլոր ֆաղրի վրով։ Արամիկ, էդ ինչ մեծ անճաշակ կուլոն ես գցե վրետ։ Լավն էր Վիկաս, այսենց մենք միշտ պտի մեր թայֆով իրար պայենք ու լրվենք ուրիշների վրա։ Հա, էդ ինչ կուլոն է, էդ ինչ կուլոն է, Արամիկ։ Էսի կուլոն չի, այս հետ Արամիկը 1000 դրամով կանի ցանկացողների տնայինները։ 1000 դրամ կտակ, ու տնայինները կտան։ Դե ասա այսօր բնից տնայինները 1000 դրամով թահանգացել է, էլի։ Բայց դու գիտեք, ես քծիպ տղա չեմ։ Ահա քծիպ տղա չես։ Արամիկ, այս տետերը վեկալ տնայինները սարա երբ փողլնի կտամ։ Դու ինձ մի անգամից վերցրու, երբ գոյս մոտ փողլին երկուսինս կտամ։ Դե բգիս տալով տալովա։ Արամիկ, այս տետերն է վեկալ, բգիս մոտ փողլնի իրքիս տեղը կտա։ Պետք էր, որ ես Նիսիայի պահը հաշվի առած չլինեինք։ Արամիկ, մեր բիզնեսից դասերում ձեռնտու չի։ Արի գնանք ուրիշ դասարներ, դες ոնց են չանենցները իրանց ոտով գալիս մեր ձեռքը։ Իսկ դե 1000 դրամանոցներ էլի, արի գնացինք։ Հետո վաշոն եք, հա, ուասումա, ուրա լերնիկը, ազմեմ ինչ այլ է, ազմա աշկիս, լերնիկի գնիկը, իրալ դավաճանումա, ազմեմ հոպ, հոպ, պետի չիս ճոգիս, ազմա ամենոր կնգա ավտոյ ապերում տուն, Այսի կարող է տաքսի է, ազմա ինչ տաքսի, բախյա շոֆեր անդատ, իշտում պաշմա տուշը, թող է տալի, ու ասմա մերսի, հետո վաճշոնիկ է, ոմշի վրա ինչ եմ գլուխը ցավազում ես պատմությունով, ոնց է ջոգիր ժորը ձը, հետո, հետո, մի հատեր բան ասեմ, Վաշոն նեկա! Արդե քո վճոյով սպանիր, սպանիր, կեր ժորը ձահ մի հատ, չմուրանանք ինչի համար ենք հավաքվելի, դու ինձ ասա ավելի լավա, ես տելևիզրը, ոնց արը ժորը ձահ։ Ես կավա մոտիկացանք, ու ես ճոգեցի, որ դու սես տղայս։ Ես կեզ կազել ճշմատությունը։ Հողերը գտել եմ։ Որ դեից ես գտե բաժորը ձաճան։ Այդ եք ասեմ մի բաժակից հետո։ Ժորը ձա։ Ժորը ձա, դու էիր ռեկլամներից ներվայնանում, հիմա մեջը ռեկլամ ես մտնում։ Նա տսը տենամ որ դեից ես գտել։ Լա, դա լիջից եմ գտել, բայց դի ինչ ա փոխում կում։ Ուստ է դա լիջից,
Բա ինչքան էր իմ շատ սիրելի ժորը ձա։ 600 դոլար։ Էս տելևիզորը առա։ Հաստատ 600 չի եղել, ժորածը, դու ինձ ճիշտ ասա, մոտիկ ընկերներ ենք, չէ, իրար հետ հաց ենք կիսեք, կալբաս, մը ճիշտ ասա։ Ադե տուպիկ ես մեծնեմ էլի, լավ, կասեմ, 610 դոլար է եղել։ Ինչ 610? Բա, ես դոմա ես պերևին Սմետանից բացի ուրիշ բան եմ գիրե, ես 10 դոլարն էլ գնաց ես լասանյայի վրա։ Լսիք ես ինչ եմ ասում, եթե հենց հիմա չասես ինչ ես գտե, որ դե ես պահե, ես կյանքիդ մեջ առաջին կերած լազանյան չես մարսի։ Բա չես վախենում, որ վաճոն եկա։ Սիլվա, ալո Անդրանիկովնա։ Ռոբերտ, ինչ է կան։ Նախընտրական քաշքշուկների մեջ եմ, ինչ պետք է անեմ։ Խնդրում եմ, շտապ եկեք ինձ մոտ։ Ժորածա, հիմա իմ ու քո սերիալի մեջ գովազդային հոլովակ մտավ, բայց ես այն կարճերիցա, դրա համար խնդրում եմ շատ չհեռանալ էկրաններից, զբաղեցրեք ձեր տեղերը, ես եմ գալիս։ Արա մենք հանրահաշիվ 11-րդ դասը, ոցիր կտրոնը, հերսում 13-րդն եք։ Արա մենք հայոց պատմություն, 11-րդ դասարան։ Բայց ես միջակ եմ, շատ ճիշտ չգրի, որ կասկածեն։ Արա մենք շատ ճիշտ չգրես հայոց պատմությունը։ Բայց իմ հերթն էր։ Չկա տենց բան իմ հերթն էր։ Մի վիճեք, մի վիճեք, բոլորիդ էլ հերթ կհասնի։ Նկարակ գրի։ Արա մի։ Արա մի։ Մեր շտապը գուցե զանգեք շուտ։ Արա մի քնեք քան չի հավատվել։ Հե։ Սիլվա շտապ կանչած Անդրանիկովնա ինչ է եղել։ Կանչել եմ, որ ձեզ ասեմ, что մեր վчерашний վիդեո հավաքել է 50,000 պրասմոտրա, թե ովքեր են այդքան նայել։ Կամ ով ա նայել։ Առավոտվանից շոկի մեջ եմ։ Զանգեցի ընկերուս ու զարմացած ասում եմ, հլը տան պասմատրի սկոկը պրասմոտրա հավաքել իմ վիդեո։ Ընկերուհիս նայում ա, զարմանում ա, ինքն էլ զանգում ա իր ընկերներին ու հարազատներին, նրանք էլ են նայում ու զարմանում, թե հատկուտը ստոկը պրասմոտրում։ Հետո նրանք էլ զանգում են իրանց բարեկամներին ու ասում են, էտ Բելարուսիայա, Բելգիայա ապշինաներով են նայում, ամեն մեկ առանձին առանձին իրանց հեռախոսներով ու զարմանում, թե որտեղից ստոլկը պրասմոտրը։ Վայ, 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 պաստորեն լիքը սիրողներ ունեք էլի։ Դե նենց չի էլի, որ ամեն մեկին զանգել խնդրել։ Սրա համար էի կանչը, բա։ Համ, սրա համար, համ էլ ուզում եմ մի բան հարցնեմ։ Կարող ա կաշիլոկը ստեսած լինես։ Առավոտյան միջադահլիճ, որ տեղում հասկանամ, քանի մետր կարմիր գորկա պետք առնել մինչև բեմ, հենց տամի պատիրալը։ Իսկ ինչքան գումար կար մեջը։ Մոտավորապես 600 դոլարի կարգի։ Չէ, դու կատակ եք հիմա անում։ Ուզում եմ ասեմ, կատակ եք անում այդքան գումարի հետ։ Ուզում եք հիմա գնամ մի րոպեում գտնեմ ովա տարե։ Միֆ կոյիմ դեպքում
չեմ ուզում, որ այս նախընտրական շրջանում դպրոցում պատտի, որ ինձ մոտ այդքան գումար է եղել, դպանի մայր, չէ, հետո կսկսեն գրել, որ Հյուսիսային տուն ունի, մեքենա ունի, նամետը նինադը, մեր անցավ գոլվա, չդնենք բոլի տակ, դող վայելի գտնողը։ Դու վայելի։ Կվայելի, բա ինչ կանի, հաստորում ժորան Սիլվայի բումաժնիկով հանդկականն է իրա վայելում, լավ, ուրեմն, ես կգնամ, հեսը ժորան քնած կլնի խմած, տելևիզրը դնչիտակից կպոգեմ, կտնեմ խանութ հետ կտամ, ու այդ փողով Լուսինեին կհրավիրեմ մի տեպ, ու չասեմ ինչ կանամ, որովհետև որ ասում չի լինում։ Ժորա ձեզ, հիմա դու Փալևան ես, թե պահակ, ես ինչ ես անում։ Լավ, ես տելևիզորով, ես տելևիզորի ռեկլամը տեսա, ակազում ես այսի կախովի է, հմի հետ եմ այն տինամ որդիս կախել ես։ Ախր, այս ժորա ձա մեր խրախճանքը լշարունակվում է, լլիքը կենսներ ունենք, իչի արա, ըղը, տաքնում է, ամդ խմենք։ Որքուրի գանց, սպասի ես եմ մեր, կախեմ հավեսով մեր, ալիք ճպսնեմ մեր, շանսով, շիվուցիսկի երկերի տախ, առաղը լավ սարը խլվում է, սպասի մեր, կալենդարի մեխից կախեմ ես է, Կալենդարի մեխը, հազիվ կալենդարն է պահում, ժորածա, հլը հոգտեմբերի կեսերից ունձոզը թելի վրա կախվացալ, նետի տելևիզը չի պահի։ Կպահի, կպահի, չպահի, սկոչով կկրպցնեմ կետ։ Ես ջարդվավ, ժորածանը ջարդվավ, ժորածա։ Ստացվում է ինչքան փող աշխատել էիք, սաղ տվեցիր հիվանդանոցին, ա? Ահհն, 28,000 դրամ։ Պաստորեն Արամիկը մի դասամիջոցի ընթացքում 28 հատից ավել տնային չի կարում անի, ա? Իմանանք էլի, բոքեզ ինչի տեր պետք այդ փողը։ Դե մի հատ գումար կա, պիտի տամ տիրոջը, վրայից պակասում էր։ Այա, որ պակասներ իշ կլներ, որ… լուրջ պրոբլեմների մեջ կնգնեի։ Լուրջ պրոբլեմ… Այա, ձերը, մանկական պրոբլեմները, երան էդ քո պրոբլեմը իմ ալներ։ Ինչի դուք են ունեք պրոբլեմներ։ Շատ լուրջ, են կարգի լուրջ, որ դու դաժե էրազիտ մեջ չես տեսե, էդ իմ պրոբլեմների չապը ու արժեքը։ Հաչոնեկա, հաչոնեկա։ Դվեք, դվեք վաչ այդ նային ներնանան։ Գժանոցա։ Չէ, հիվանդանոցա։ Սաղ սկսեցին զարանցել։ Քիմիա, ֆիզիկա։ Կել, կել դուսը սպասեմ։ Բույ։ Բարան յուժել ես երկրում էլ Քիմ Քարդաշյանը ոչ մեկին չի հետարքրում։ Դե ճիշտ են ասում էլի։ Իրավիճակը փոխվել։ Սարան մերան։ Սա ուրիշ միջավայր է, և դասերն են այստեղ արտարոց, ամեն ինչ գլխի վայր է, և չունի կյանքը դասամիջոց, եթե դու ուսուցիչ ես, քեզ սպասում են վեճեր ու գոռոց, միայնակ դու շատ քիչ ես, թե չունես մանկավարժական փոխ, ծուրը միջ կերատը տակը, կանցում է հատակը,
ինձ եկնում է պարան, դեպակում է զուգարան, ես լսվում է